Այստեղ ինչ տաղավար կա առևտրի կենտրոնում, Ռոտերդամի յուրահատուկ շենք ա, ինքը սենց, նայեք։ Քո աչքը որպես արվեստ, արվեստի գործ։ Նայեք, այստեղ նկարում եք ձեր աչքը, իրենք նկարում են, հետո այսպես գեղեցիկ արվեստի գործ ա դառնում։ Կարող է լինել ընտանեկան, բոլորի աչքերը նկարեն կամ մեկ աչքը, եւ այսպես ապակու վրա տպվում է եւ կարող ես տանել եւ հագցնել պատին։ Շատ սիրուն ա, առաջին հայացքից վախենալու ա թվում, բայց նաեւ սիրուն ա, չգիտեմ, հետաքրքիր միտք ա։ Այստեղ այս օրինակներն էլ կան, գեղեցիկ տեսքով կարող ես նաեւ վզնոցի կամ ականջուղի տեսքով ունենալ։ Փաստորեն այս գույները իրանք ոչ թե գույն են տալիս, այդ հատուկ կարում են, այդ գույները իսկական գույներն են, միայն սրանք են էֆեկտով, այսինքն կողքերի այդ էֆեկտները, բայց աչքերի գույնը տվյալ մարդու աչքի գույնն է, իրենք ոչ մի փոփոխության չեն ենթարկվում։ Որ մոտիկացնում ենք, մենք սենց մանրակրկիտ ձևով տեսնում ենք գույները։ Հիմա իմ աչքն ենք նկարում։ Ու քանի որ ես այսօր գնում չէի անելու, թույլ չտվեց նկարել իմ աչքը, ես ուղղակի միայն տեսա համակարգչի մեջ մուգ նարնջագույն աչք, որ կա պատի վրա, տեսնում եք, այդպիսին էր իմ աչքը, նաև կային մեջը մի քանի կապույտ մանրաթելեր, դե երևի դա էլ գենետիկորեն միգուցե կան, ոչ թե միգուցե, կա իմ գեների մեջ կան կապուտաչյա մարդիկ, այդպես հետաքրքիր էր ու շատ սիրուն։ Բաց կապույտ աչքերը մի գիշեր ինձ տարան։